ve zaten İsveç doğru önerdiler. Benim karavanım var. Փո համագործակցությունի ձեռնելով է բնակցությունը սկսում կարծիք կազմել պետական կառավարման ընդհանուր ոլորտի վերաբերյալ քաղաքացիներին հնարավոր է շփումներ չունենան նախարարությունների հետ, բայց թիմերի հետ անմիջական գործունեություն ունենում են։ Եվ այստեղ միջազգային փորձի ուսումնասիրությունից մենք հանգում ենք այն հետևության, որ արդյունավետ հակակոռուպցիոն քաղաքականություն իրականացնելու համար թիմերը որոշակիորեն իրենք մշակում են այսպես կոչված բարեվարկության պլաններ կամ բարեվարկության ծրագրեր, որոնց իրականացման շնորհիվ են փորձում պայքար իրականացնել կոռուպցիայի դեմ տեղական մակարդակում։ Կոռուպցիայի դեմ պայքար իրականացնելը համագրված է ՄԱԿ-ի կայուն զարգացման ծրագրերում, որոնցից 16-րդ ծրագիրը ինքը հանրադարձ է կատարում կայուն համայնքների զարգացմանը, եւ այստեղ կարեւորվում է, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի ինքը կարողանա ազատ մուտք ունենալ դեպի հաշվետվողական, թափանցիկ, աշխատող համայնքներ եւ իր խնդիրներին անհրաժեշտ լուծումներ կարողանա ստանալ։ Ինչպես գիտենք, ապակենտրոնացումը պետական մարմինի, տեղական ինքնակառավարման մարմինների ապակենտրոնացումը ինքը կարող է որոշակի առումներով խնդրահարույց լինել, որովհետև այստեղ տեղի ունենում պետական լիազորությունների դելեգացիա, պետական մարմինները որոշակի գործող իրենց ֆունկցիաներ դելեգացնում են տեղական ինքնակառավարման մարմիններին, եւ այստեղ լիազորությունների մեջ շրջանակը եւ ֆինանսական ռեսուրսների բազմազանությունը ինքը կարող է հանգեցնել բազմաթիվ կոռուպցիոն ռիսկերի ուստի անհրաժեշտ է որոշակի կանոնակարգում ունենալ, որպեսզի այդ ռիսկերը նվազագույնի հասցվեն։ Այս տեղական ինչպես ցույց է տալիս միջազգային փորձը, տեղական ինքնակառավարման մարմիններում ռիսկեր կարող են հայտնաբերվել, երբ որ թիմերը իրենք ունենում են որոշակիորեն տենդերներ հայտարարելու հնարավորություն, այսինքն թիմերը ունենում, քանի որ համայնքներում հատկապես փոքրերում բնակցությունը եւ թիմերը, թիմ ղեկավարները մեծամասամբ ծանոթ են իրար, այստեղ անձնային հարաբերությունների ֆոնի վրա կարող են որոշակի քանակությամբ տենդերներ հատ գացվեն թիմերի հետ, թիմ ղեկավարության հետ փոխկապակցված անձանց, եւ տենդերները նույնպես կարող են կոռուպցիոն ռիսկերի առաջացման հիմք հանդիսանալ։ Բյուջետային քաշքշուկները, լայն հայեցողական լիազորությունների շրջանակը նույնպես կոռուպցիայի առաջացման հիմք կարող է հանդիսանալ տեղական ինքնակառավարման մարմիններում։ Նշենք, որ նաև նեպոտիզմը եւ ֆավորիտիզմը, որոնք կոռուպցիայի ծնող հանգամանքներից են հանդիսանում, նույնպես կարող են տեղական ինքնակառավարման մարմիններում դրսևորվել։ Այսպես միջազգային փորձի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ թիմերում հանդիպող կոռուպցիոն բնույթի հանցագործությունները որոշակիորեն իրենք նման են նաև ընդհանուր կոռուպցիոն բնույթի հանցագործություններին, այսինքն նույնն է կարող է դրսևորվել թիմերում։ Սակայն թիմերի դեպքում հայտնաբերման գործընթացը ինքը շատ ավելի խնդրահարույց ու ավելի դժվար գործընթաց է իրենից ներկայացնում, քան պետական կառավարման մարմիններում, որովհետև թիմերում փոխկապակցված անձինք շատ են, ծանոթությունների եւ մտերմության շրջանակը ավելի մեծ է գտնվում, եւ այստեղ երբ որ նույնիսկ ազդարարման համակարգեր են դնում, միջազգային փորձը ցույց է տալիս, որ այս ազդարարման համակարգերը երբեմն նույնպես որոշակի խնդիրներ են ունենում կոռուպցիան արդյունավետ կերպով կանխարգելելու ուղղությամբ։ Այս արեստավարձությունը շատ կարևոր է ակտիվ հակակոռուպցիոն ռազմավարություն ներդնելու ժամանակ, որովհետև ճիշտ է, որոշակի դեպքերում կարևորվում է քաղաքական կամքի արկայությունը, սակայն բացի քաղաքական կամքից կարևոր է նաև որ լինեն գործող ինստիտուտներ, գործող համակարգեր, որոնք կկարողանան այդ քաղաքական կամքը բերել իրականության դաշտ եւ իրականությունը հաշվի առնելով պայքար կիրականացվի կոռուպցիայի դեմ։ Հիմնականում միջազգային փորձի ցույց է տալիս, որ բարեվարկության ծրագրեր են մշակվում, այստեղ բարեվարկության ծրագրերը միջազգային պրակտիկան ավելի լայն հասկացողություն է համարում, քան հակակոռուպցիոն ռազմավարությունների ներ
ներդնում է, կոռուպցիան ընկալվում է, եթե կոռուպցիան ընկալվում է որպես լիազորված ֆունկցիաների չարաշահում անձնական շահ ստանալու տեսակետից, ապա էթիկայի եւ բարեվարկության կանոնների խախտումները շատ ավելի լայն են, այնտեղ կարող են ընդգրկվել եւ շահերի բախման իրավիճակները եւ անհամատեղելի պաշտոններ զբաղեցնելու հետ իրավիճակները եւ այլն։ Կարևոր է որ տեղական ինքնակառավարման մարմիններում հայտարարագրեր ներդնելու կարեւ ինստիտուտը, որովհետեւ հայտարարագրերի միջոցով արդեն պարզ է դառնում պետական տիմ ծառայողի իրական եկամուտները եւ փաստացի աշխատավարձը եւ այն գույքը, որը նա ձեռք է բերվել, այսինքն այստեղ տարբերությունները վերլուծելով, երբ որ հայտարարագրային ներդրումը տեղ ունենում, արդեն իսկ հնարավոր է լինում պարզել, թե ինչպիսի գույք եւ եկամուտները ձեռք բերել տվյալ Պաշտոնյան։ Իսկ ինչպես են առհասարակ կազմվում այս բարեվարկության ծրագրերը, առաջին շրջանում տեղի ունենում խնդիրների քարտեզագրում, վեր են հանվում գում արդեն իսկ գոյություն ունեցող խնդիրները, դրանից հետո մշակվում է ծրագրային փաթեթ, թե ինչպես հակազդել արդեն իսկ ձևավորված խնդիրներին, դրանից հետո գործողությունների պլանն է տեղի ունենում, հստակեցվում են քայլերը, որոնց միջոցով տեղի ունենում կոռուպցիայի հակազդումը, հաջորդ փուլում ամփոփվում են ձեռբերված արդյունքները, վեր են հանվում այն խնդիրները, որոնք դեռևս չեն լուծվել նախորդ փուլերի ընթացքում, եւ դրանից հետո տեղի ունենում նաեւ գնահատում եւ հետագա բարելավման աշխատանքներ են տեղի ունենում։ Թերևս այսքանը, մեր կազմակերպությունը ներկայումս ուսումնասիրություն է իրականացնում միջազգային լավագույն փորձի, թե ինչպես կարող են հակակոռուպցիոն այդ բարեվարկության պլանները ներդրվել Հայաստանում, որին մենք շուտով ձեզ կներկայացնենք, եթե ունեք այլ հարցեր, հարց եւ պատասխանի ընթացքում կպատասխանենք նաեւ այդ հարցերին։ Շնորհակալություն։